Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, ես Սվետլանա Բոսնոյաննեմ, դուք դիտում եք Խաչմերուկ հաղորդաշարը Հորիզոնի եթերում։ Հին ժամանակներում արևելքի վանականները ժամերով աղոթքներ ու մեդիտացիաներ անելուց բացի հասկացել են, որ իրենց հարկավոր են նաև դինամիկ վարժություններ մարմինը ներդաշնակության բերելու համար։ Առաջացել է մարտարվեստ երևույթը, որ անշուշտ ոչ թե սպորտաձև է, այլ կյանքի ձև։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր խոսելու ենք մարտարվեստի կարևորության, երեխաներին մարտական ոգով կրթելու մասին, ինչպես նաև հայ հերոսի ուղու մասին, հայ քաջդո։ Հենց այդ նպատակով էլ ինձ հետ տաղավարում է Շիհան Միհրան Աղվինյանը, ով հիմնադրել է հայ քաջդո մարտարվեստի դպրոցը։ Բարի երեկո, ուրախ եմ ձեզ հյուրընկալել Խաչմերուկ հաղորդաշարի շրջանակներում։ Շիհան Միհրան, ճիշտ ասած, տեղեկացա արդեն, որ փաստորեն 40-ից ավել տարիներ մարտարվեստի մեջ եք և տարբեր մարտավոճերում ունեք սև գոտիների մի հսկայական շարք։ Եվ հետաքրքիր է, ինչպես կհիշեք, ինչպես սկսեցին ձեր առաջին քայլերը, ինչպես նման փայլուն հաջողությունների շարանը ձևավորվեց։ Սկսանք բզդիկ տարիքով, ես 1962-ին մինչև 1970 Լիբանանն ապրած եմ, ադկե վերջը Գերմանիա եկանք ընտանիքով, և փոքրիկ տարիքով թրացիմ երդասարտ մգար, որ ջուդո գներ, և ես որ շատ էներգիա ունեի, գալձեց իմ հայրս, որ լավ բան մգլա, եթե ինձի մարտարվեստի մեջ տնե, և այն օրվն է, մինչև այսօր այդ գործի մեջ ունեմ, իմ կյանքս է, այդ է։ Ապրելու ոճ է դարձել կարծես։ Ապրեք, ապրեք։ Իսկ հիմա փաստորեն Շիհան, մեզ կմանրամասնեք, ինչ է նշանակում դա, ինչ պատասխանատվություն է դա ձեզ համար։ Մեծ պատասխանատվություն մնե, Շիհան ըսվածքը դիտղոս մնե, մեծ վարպետ ասել է։ Գան տարբեր ասենք թե թայթլներ, սենսեյը, որ մաստեր ասել է, վարպետ, ռենչին, որ փորձարու վարպետ ասել է, և Շիհանը արդեն այդ անձը, որ բավական տարիներով սպաղված է մարտարվեստի հետ, գլլա Շիհան մեծ վարպետ, և այդ բախտավորություն մնե, և անշուշտ ծանրություն մնե, որովհետև մեծ բաներ կսպասվի Շիհանեմը։ Ահա, փաստորեն ճիշտ զորքերի նման դասակարգումներ կան, և կա արդյոք Շիհանից ավելի բարձր ինչ-որ դասակարգում։ Այո, քանչո, որ այլևս 10-րդ դանը լալով, դանով են, դեգրիներ են, և քանչոն է, որ 10-րդ դան են վերջը, այլևս ադկե բարձր չլար, բայց ադալ շատ մեծ բարձր դարիքով մատիկներ գլան այդ տիտղոսով։ Փաստորեն հիմնադրել եք հայ քաջդո մարտարվեստի դպրոցը, և հետաքրքիր է, ցանկացած կազմակերպություն, դպրոց, ամեն ինչ հիմնվում է որոշակի գաղափարախոսության հիման վրա, և ունենում է իր կարգախոսը։ Կպատմեք, ինչպես ձևավորվեց այդ գաղափարը ստեղծելու նման դպրոց, ինչպես նաև ինչ կարգախոսով եք առաջնորդվում այնտեղ։ Մենք ասեմ, որ այդ չափ դարի, որ մարզված են, անշուշտ մեկ մարտարվեստի ուղղությունով միայն չի մնացի, սորվեցա դարբեր մարտարվեստներ, և դարբեր մարտարվեստները դարբեր երկիրները եկած էին, ինչպես ասենք քարատեն, որ Ճապոնիային է, կունգ-ֆուն Չինաստանեն, մույթայը Թայլանդեն, այսպես ամեն ասենք թե մարտարվեստը իր երկիրի, իր անցյալի պատմությունը մեջը գմցուներ, և մենք կսորվեինք ադոր մասին, և ես միշտ կհիանայի, և մի քիչ կնախանցեի, ասելով, որ մենք հայերս, որ այդ չափ փայլուն պատմություն ունինք, հին պատմություն ունինք, ինչու չէ, որ մեր երդասարդները մարզվին և սովորին հայկական պատմությունը, և այդ ձևով պետք է ասեմ, արդեն փոքրիկ տարիքով ամեն հայ երդասարդ կմեծնա այդ խոսքով քաչ լալով, եթե դխրիս, եթե պամը լա, ցավիս, գսեն ծնողքը կամ կողքինները, թուն քաչ ես, քաչ պեկ է լաս, քաչ հերոսներու ես, և ադիկա մնաց միտքիս մեջը, իպր անուն, ճիշտ անուն կդա, որովհետև քաչ պարը շատ պաներ ասել է, չէ թե միայն ուժ ասել է, հեզություն, ասենք թե ուղություն, Գամքի գարկաբահություն, և այդ բոլորը այդ քաչ պարի մեջ գա, և շատ ճիշտ կդա մանավան հայ երդասարդներու, այդ հայ քաչերուն ուղությունը այդ ասել է, դո պարը Ճապոնիայից է, որ ուղություն ասել է, ասի, որ հայ քաչ դո,
հայ քաչերու ուղղությունը, որ ես կուզեի միշտ հետևել եւ կուզեմ, որ մեր երդասատներն է հետևել։ Հետաքրքրական է, որ մեծանալով օտարության մեջ այդքան հայրենասիրություն է եղել ձեր մեջ, երևի ընտանեկան դաստիարակությունից դրթված եւ այլն, որ անգամ մարտարվեստ եւ արդեն հայկական։ Այո, այո, այդ իսկ անունը ինձ պարտադրում է հարցնել հայ քաջերի ուղի, արդյոք ձեր դպրոցում ուսուցանում են, սովորում են միայն հայերը, հայսաներ։ Լավ հարցում է եւ պատասխանը այո եւ ոչ է։ Այո, որովհետեւ իրականության մեջ իմ դպրոցից մեջ ամեն հայ երդասատներ են։ Ոչ ասելս, որովհետեւ մեր սիրտերը բաց են, մեր թուրերը բաց են եւ ամեն մարդ անշուշտ ուրախ ենք, որ կան մասնակցին, բայց անանք մի եղավ, որ հայերու հետ մնացինք եւ ես իրականությունը ասեմ, չի փորձեցի շատ այդ ուղղությունեն դուրս ելնել, բայց նորեն ամեն մարդ մեր կողը welcome է եւ մենք միշտ մեր թուրերը բաց են։ Իսկ կարող եք մի փոքր նկարել, թե տեխնիկապես ինչով է տարբերվում հենց այս մարտավոճը։ Տեխնիկով մեկ ասեմ, որովհետեւ ես 70 տարիքով սկսա դարբեր ծևեր, հո՞։ Լա ջուդո, որ քեդնի գրիվ է եւ ասենք թե մարդ վար իջեցնելու, քեդին իջեցնելու սիստեմ է, հետո քարատեն, որ իրեն հարվածներով, հետո ես պետք է ասեմ, որ 10 տարի գերմանական kickbox national team-ի մեջ եղած եմ, այդ kickbox-ի տեխնիկները փորձեցի խառնել եւ եթե այսօրվա ագնոցով դիտեք, ինքը գսվի mixed martial art, martial art ներ, որ իրարու միքս եղած են, այո, բայց ես գուզեմ ծևով մնալ, ասել, որ այս օրվա միքս մարշալ արթի ուղղությունը չեմ ուզել փոլորովի մտնալ, որովհետև ես կսիրեմ տրադիցիոնը։ Միքս մարշալ արթը շատ մոդեռն ստայլ է, իբր գրվելու ստայլ շատ ուժեղ ստայլ է, եւ մենք այդ մեգը գնենք, բայց ես գուզեմ բահել այդ տրադիցիոնալ բաները, որ ունենք հին համակարգերից, որովհետև շատ օգտական են մանավանդ երդասատներուն իրենց կյանքի ուղղությամբ։ Այո, իհարկե։ Եվ կարծում եմ, որ տարբեր մարտավճից լավագույնն եք արդեն ներգրավել։ Այո։ Ունեք արդեն 4 դպրոց։ Այո։ Եվ շուրջ 200 սաներ, դա մի հսկայական բանակ է հայերի, որ կրթվում է հայկական ոգով։ Բայց կցանկանա իմանալ կոնկրետ այնտեղ ինչ եք ուսուցանում, ինչ եք սովորեցնում երեխաներին առաջին հերթին, եւ նաեւ ինչ է կարծում, ինչ է տալիս երեխաներին մարտարվեստ առհասարակ կյանքում։ Ես կհավատամ, որ մարտարվեստը շատ մարդիկ միայն գրվելու ձև գտեսնան, եւ ես հոնդերից բավական հեռացա, այո, մենք ինքնապաշտպանություն կսորվենք եւ շատ կարեւոր է, բայց մարտարվեստը շատ շատ տալիք ունի, եթե ճիշտ ծևով դրվի, անշուշտ կսկսենք հարգանքով։ Ամենակարևոր բանը, որ մեկություն ունենք այսօրվա կյանքի մեջ, հարգանքն է։ Անշուշտ քաջությունը իր դեղ ունի, գարկաբաղությունը իր դեղ ունի, ինքնավստահությունը, շատ բաներ ունի դալիք իր կյանքի մեջ, այդ բաներ, որ ամեն օր մեկ կունենանք։ Հիմա գրիվը հուսամ, որ եթե սորվեցունենք ինքնապաշտպանությունը, եթե մատ խելացի լա, երբեք մեկություն պիտի չունենա, այդ է նպատակը։ Բայց եթե մեկ կլանե, անշուշտ գուզենք, որ այդ կարողությունը ունենաս դու քեզի պաշտպանել, բայց ավելի կարևորը ամեն օրվա կյանքն է, չէ թե ասենք թե երդասարթիմը 10-20 տարին որ մեջը լա եւ ատկեվերջ իր կյանքը շարունակի ընտանիքով անով, գուզեմ իրենց փամմդալ, որ ամեն օրվա կյանքի մեջ իրենց օգուտ կլա, կորձի մեջը, ընտանիքական կյանքի մեջը, հոլոր կյանքի մեջ, եւ այդ է որ նպատակները մեր սովորածած բաներուն։ Շիան Միրան, դպրոցները բավականին տարածում են ստացել տարածքային, եւ հետաքրքիր է, ինչպես եք հասցնում բոլոր տեղերում դուք եք դասավանդում, ինչպես է ստացվում ձեզ մոտ։ Ես անշուշտ դժվար է ամենտեղ հասնելը, մեկ էսեմ օգնական ունիմ, Վիգեն Չուկադարյանը իմ սև կոդիներես է, որ միշտ կողքս կգենա։ Այո։ Եվ առաջին օրեն իմ հետս եղած է, եւ ուրիշ սև կոդիներ ես այսօր մեկ ասեմ, որ մոտ 20-ած սև կոդի ունիմ, եւ իրենք իրենց կարողության համեմատ անշուշտ գործեն օգնել, բայց ամենայնդեւս իմ կորձս է, ես պետք է հասնեմ, եւ որովհետեւ հրաց կորձը շատ կսիրեմ, ուզեմ լալ ամենդեղ, որ իմ կոնտրոլիստ դա լա եւ ճիշտ ուղղությունը առնի,
երդասատներուն ուղությունը։ Այդ տեսակ նշեցինք, որ մարտարվեստը բազմաթիվ դրական կողմեր է տալիս երեխաներին սերունդային աճող, քաջություն, կարգապահություն եւ այլն։ Իսկ կա արդյոք բացասական մի կողմ, այսինքն հնարավոր է արդյոք, որ մարտարվեստը դուրս գա վերահսկողությունից եւ վնասի երեխային։ Այո, շատ ճիշտ է։ Եվ ինձ հետաքրքիր է թե հոգեկան, թե ֆիզիկական վնասները որ կարող են լինել։ Այո, ասի լավ հարցում է եւ պետք է ասեմ, այո, կարելիությունը գա, որ սխալ ուղղությունն առնի, սխալ ճամփա ելտա։ Այդ մեգը անշուշտ մի քիչ գաբունի տաստվող են եւ իրեն նպատակներ են։ Շատ սկիզբից արդեն երդասատներուն հասկացուն ենք, որ մեր նպատակը գրվիլ չէ եւ գրիվեն հերու մնալն է։ Այս մեգը պետք է գտնվի եւ ինքը այդ քարակտերի մեջ պետք է մտնա։ Այդո պիտի ինքը սորվի, որ այդ գրիվը, ես միշտ կսեմ, այդ գրիվը, որ չի գրվիս, հաղթանակ է։ Եթե խելացի մեգը դեսնա գրիվը, մոդենալը, այդ ալ գսորվեցունենք այդ հերադեսությունը, որ գրիվը լան է, այո, կարող է բադահիլ, հետևանքները արդեն մտածելով, թարնա մյուս ճամփան եւ քալե իր քայլը։ Անշուշտ մարդիկներ գտնան ասել, որ ադիգա վախ կոդություն է, դգարություն է, բայց այդ մեգը ես այդպես չեմ դեսնար։ Դգարություն է, եթե մանավանդ այս երգիրի մեջը բզդիկ սխալմը երդասարդիմը իրեն կոլոր գյանքին, ճագադակիրին ուղությունը գտնա փոխել։ Մենք ասենք, թե Հայաստան չենք, կամ Գերմանիա չենք, կամ Լիբանան չենք, որ եթե սխալ ունես, քեզի մենձերը մի գոմ գառնեն, գխոսին եւ քեզի յետ ուղղության գտնեն։ Այստեղ ինչ որ սխալ լա, թուղթերու մեջը գանցնի եւ այդ երդասարդը աբակային պիտի ուսանի եւ գուզե դերմա հասնել։ Այո, եւ ամեն դեղ այդ մեգը իրեն պիտի հետեւի եւ նեղություն դա։ Այդոր համար ավելի ուշադիր պետք է լանք, որ երդասարդները այդ սխալները չանեն։ Եվ մենք ամեն չանք կտապենք իրենց այդ ուղղության տնել։ Հիմա մի քիչ բան մնագա, որ երդասարդից կաբունի։ Մեկ հատ երդասարդը, որ մի քիչ վախ ունի, ասենք թե այդ համարցակությունը չունի, այո, գործեն իրեն մի քիչ ինքնավստահություն դալ, քաջություն դալ, որ ինքը զինքին համար ասելիքը ասե խոսի եւ աբակայինալ իր ցանկի մեջն այդ քալերը առնի։ Այդ մյուս երդասարդը, որ ես ադոնց մեկը եղած եմ, շատ դակայրուն, մի քիչ չար, հա, մենք սիրենք չար դղակներ, այո, չար, ադոնց դարբեց ցեվով պիտի մոդենաս, ադոր պիտի փորձես քիչմը ավելի, ասենք թե իրեն տեմպերամենտը, տեմպերը իջեցնել եւ նորեն ճիշտ ուղղության տնել։ Այդ մեկը տաստվող են գաբունի, որ ինքը հատ զգացում ունենա, որում որ ցեվով մոդենա։ Այո, ես կարծում եմ, որ նաեւ ծնողների մոտեցումը իհարկե անշուշտ այդ հարցում պիտի որ կարևոր լինի, որովհետեւ երկու տեսակի ծնողների կարծիքի եմ առնչվել իմ կյանքում մարտարվեստի հետ կապված, որ մի մասը տանում են հենց մարտարվեստ պարապելու եւ այլն, որպեսի ագրեսիա, ավելի համարձակություն ձևավորվի երեխաների բնավորության մեջ, մի մասն էլ հակառակը ավելի կարգապահություն են փորձում փնտրել։ Ինչ եք դուք կարծում այդ մասին եւ ինչ եք ասում ծնողներին, որոնք գալիս են ձեր դպրոց հենց ավելի շատ ագրեսիվ մարտարվեստ ստանալու համար։ Նախ ագրեսիվ լալը իմ գարձիկովս դգարություն է։ Մարդիկներ կան, որ գարձեն, որ քաջություն է։ Ագրեսիվ լալը քաջություն չէ։ Ագրեսիվ լալը երբեք լավ փամը փերած չէ երդասարդիմը։ Միշտ քեզի խնդիրներով, պրոբլեմներով մեջ կգցկե։ Սո մեր նպատակը այդ անանք երդասարդները ուղություն դալ, եթե ասկամ, որ այդ երդասարդը շատ ագրեսիվ է եւ շատ անգամ իրեն ծնողներն ալ այդ որտեղից սորված է, դունից սորված է եւ այդ ագրեսիվ ցեվով գմոդենան, ուսամ գործեմ իրենց օգնել, բայց եթե դեսնամ, որ ճիշտ անցը չէ, այնադեն իրեն խրատ կուտամ դարբեր դեղ երթալ եւ այդտեղ իր ջամփան գտնալ։ Հետաքրքիր մի կարծիք կա ձևավորված հասարակության մեջ, որ պաշտպանության լավագույն ձևը հարցակումն է։ Ես արդեն զգացի, որ ձեր մարտարոճի մեջ դա հիմք չի հանդիսանում, բայց ինչ կասեիք պատասխան դրան դուք։ Եթե սխալ չի հասկնակ, մենք ալ գրվինք, շատ ուժեղ ձևով կգրվինք։ Եվ եթե այդտեղ կա, այո, այո, ստրատեգիկ հարց է այդը։ Երբեմն ավելի ճիշտ է մի հարցագիս եւ շատ ուժեղ ձևով դի հարցագիս։ Իմ հայրս ինձ այդ ձևով մեծ ծածածած է, որ
Քաչմարդը 39 անգամ կփախնի, մի անգամ գզառնե, բայց եթե զառնե, ուժեղ գզառնե, այդպես գզառնե, որ ամեն անց այո, վերջ։ Ես ավելի այդ ուղղությունը ունիմ, եւ ես փաստեր ունիմ, որովհետեւ այսօր արդեն ես քստան հադի ավելի աշխարհի ախոյան մեջտեղ բերածեմ, եւ շատ ասենք թե հաղթանակներ ունենք, ադի գալձեմ ցույց կտա, որ եթե մենք կրվինք շատ ուժեղ ձևով, այո, գաղթենք եւ գգրվինք եւ դեղերնից կհասնենք, բայց ընդհանուր ըլլալով ագրեսիվ անձը սկացումով կմոդենա գրիվին։ Եթե սկացումով մոդենաս, կոնտրոլ չունես, եթե կոնտրոլ չունենաս, այնադեն իմ քիծած չեմպիոնները հեչ մեկը այդ ձևով չեմպիոն եղած չէ, ինքնաբավություն իր կոնտրոլը ունենալով և քիտնալով ինչ որ գնես, ստրատեգիկ, խելացի ձևով, ամենը լավ հաղթանակները մեջտեղ կան։ Համաձայն եմ ամբողջովին ձեզ հետ և կցանկանայի դիտենք մի փոքր տեսանյութ, որից հետո վերադառնանք տաղավար և շարունակենք մեր շատ հետաքրքիր զրույցը։ Since I've joined, I've gotten into the best shape of my life. Haikachido. We build leaders, one black belt at a time. I love it. I love it. I love it. Give it a try. I promise. You won't regret it. Ահա դիտեցինք հետաքրքիր տեսանյութ նախորդ տարի կազմակերպված միջոցառումից հետաքրքիր կպատմեք ինչ է տեղի ունեցել, ինչ է սպասվում այս տարի։ Այո, մենք Հայկաչտոյից գործենք միշտ միասին ակտիվիտիներ ունենալ, ասենք թե այս մեգա բիչ պարտի ասենք, որ բոլոր խումբով գերտանք ձովապ եւ այդտեղ ծնողներն ագուկան, պետք է ասեմ, եւ մենք գանենք մի training ձովեզերքը, ամերիկացի ժողովուրդը մեզ գտիդեն, գալձեն, որ ես ինչ գիժերեն, հա, բայց գահավանեն ինչ որ գանենք, եւ այդտեղ մեր մարզանքները ընել են վերջը, իդ կմիանանք ընտանիքներուն եւ բոլոր օրը միասին խաղերով, քեֆով, ընտանիքական մտնոլոգ լալով գանցունենք, եւ նպատակը այդ է արդեն, որ Հայկաչտոն իբր մեծ ընտանիք կդեսնվի։ Ես կփորձեմ այդ դարբեր դպրոցներու երիտասարդները կովկովի բերել, իրենք հասկանան, որ իրենց մեկ են միասին, եւ անշուշտ ծնողներն ադեսնան մեր ռազները, մոդենան, այդ ընտանիքական սկացումները մեջտեղ կան։ Հետաքրքիր է, իսկ այդ ընտանեկան մտնոլորտում կա արդյոք 20-երի մեջ մրցակցություն որոշ նկատել եք։ Այո, գա, եւ այդ մեկնալ Պարտադիր պայման է։ Այո, անշուշտ։ Գբադայի հիմա մրցումներով որ գերտանք գբադային, որ իրենք իր թեմա գգրվին, կամ ուրիշ հայ դպրոցներու կան որ գգրվին, որ ամենը մեր ախպերներն են, մեր լավ ինժեներներն են, եւ մենք ասեմ, որ այդ մեգնա որ գփորձենք սորվեցնել
հայերենով ինչպես ասեմ sportsmanship at ինգերական գրիվը եւ իրարու հարկելը արդեն ադալ շատ կարեւոր է հաղթանակով չի վերջանար հարկե որ հարկվիս եւ այդ ցեվով կմոդենան գրիվը ադին կգրվին եւ ուժեղ ցեվով կգրվին բայց գրիվը վերջանալուն բես նորից ընկերներ բայց այդ ինգեր գլան այդ ընդանիք կդառնանք բոլոր հայության հետ որովհետեւ մեր մեջ դարբերություն չի գա այդալ մեր եղբայրներն են ադալ մեր ընտանիքն են ահա Շիան Միրան երբ խոսում ենք ասում ենք սպորտ կամ մարտարվեստ կարծես մի նոր բաժանարար անցնի այդ երկու բառերի մեջ եւ երկու տարբեր աշխարհներ իրարից բաժանում են կխոսեք տարբերությունների մասին այո այո եւ մեծ տարբերություն է արդեն արվեստ բառը արդեն բացառություն մնե սպորտը հաղթանակ մրցում քիչ բան մնա որ ժամանակական է այո սպորտը շատ անցեր սպորտ ըրաձեն ցանկելի մեջը եւ այդ սպորտը ժամանակը եղավ որ դարիքը արին ցանկը փոխվեցավ եւ սպորտը գեցավ մարդ արվեստը արվեստ մնա ցանկը արվեստ է ապրելու ցեւ է եւ մարդ արվեստի մեջը արդեն մենք շատ բաներով կսպառվենք այսօր իմ երդասարտներս սեվ կոդի ստանալու համար գտնալալ քիչ մը էքստրեմ եմ Գերմանիայի մեջ որ սորված եմ Գերմանացիները շատ perfectionist են եւ ես ամեն ինչի մեջ եւ ես ադոնց մե փորձեցի լավագույն բաները առնել եւ մտցնել մեր կորձի մեջ եւ իրենց կսորվին nutrition-ի մասին կսորվին եթե անանկիստ լան եթե իրար ցավ ունեն ինչպես կլնան օգնել այդ անձը որ կարող է փամը գդրել բեկե շինել նախիտնա այո նպատակըս ադե եւ շատ բաներ գսորվին այսօր խնդիրներ կան երդասարտներ բուլիություն կա դպրոցներում մեջ նեղություններ կստանան այսօր թշպախտապար այո դրակ խնդրեմը կա որ ժամանակին իմ number 1 թշնամիս էր եւ անշուշտ թեր մինչեւ հիմա իادر թեմ եմ բայց գտեսնամ որ մենք այդ մեծ վախը ունենք այդպես բաներու եւ փոքրիկ բաներ որ մենք կգարձենք փոքրիկ բաները չենք տեսնար ինչպես որ կոմպյուտերի խնդրեմը այսօրվա երդասարտները այլևս ինչպես addicted class դրագի այդպես addicted կլանգոր կոմպյուտերի հետ խաղերու հետ անակ բաներու հետ որ իրենց վնաս այո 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 պայմաններով արդեն իրարու հետ խոսելու դժվարություն ունին բադահաձե որ մարդիկ մի սեղան նստած են եւ իրարու տեքստ կանեն երդասարտները որ ադիգա լավ բանը չէ եւ ադալ բանը որ մենք թեմ աշխատենք որ գործենք որ ուշադիրը լալ Մարտարվեսները հենց իրեն կարծես համել համեստություն սովորեցնեն, հետաքրքիր բան է։ Շատ ես հիացած եմ, որ ինչքան որ ճանաչել եմ մարտարվեստով զբաղվող մարդկանց, կարգապահությունը նրանց առաջին կանոնն է կյանքում ապրելու։ Այդպես։ Եվ հետաքրքիր է, այ սպորտով մարդիկ կարող են զբաղվել որպես հոբի։ Բայց մարտարվեստը դիտում ենք որպես հոբի։ Դարբեր է, դարբեր։ Եթե ճիշտ ցևով դեսա։ Հիմա մի խնդրեմ մնա գա այս օրից խնդրեմներից մի հատն է, որ մեր երդասարտները 10 բան գնել։ 10 դարբեր ասենք թե սպոր, գերտան ֆուտբոլի, գերտան բասկետբոլի, գերտան նովակելու, գերտան բարելու, որ ամեն մի հատը շատ լավ բան է։ Խոս չի գա։ Բայց մի փանի մեջնալ չեն լավը քարակտերը այդպես կստեղծվի գոր որ երբ որ նեղություն դեսնան վազգանցնեն երտան ուրիշ բանի մեջը ադիգա քարակտեր մնա որ մենք մեջտեղ գահանենք ինձ համար հանցնվելու քարակտեր մնա երբ որ նեղություն գա ջամպաս կփոխեմ ավելի հանկիս ջամպան գերտամ այո թշպախտապար ճիշտ ջամպան երբեք թյուրին ջամպան չէ ցանկի մեջը եւ այդտեղ մի քիչ մեկ է ծնողներունալ ասեմ որ թող փորձեն կարիվոր չէ մարտարվեստը անեն կարիվոր չէ իմ կովս կան թող ուրիշ բան անեն բայց թող սորվեցունեն այդ երդասարտներուն մի բանի մը հետևին լավ գլա ասենք եթե մի սպորտ մը լա կամ մի ուրիշ արվեստ մը այո եւ այդ մեկը շարնագեն եւ ցանկի ծև անեն որ վստահեմ այդ ծևով իրենց շատ ավելի լավ դեր գահասնեն
Այն շատ հեշտ է ավելի երեխաների մեջ մտցնել, սովորեցնել երեխաներին փոքր տարիքից, թե կյանքի ուղղությունը ընտրել, ինչպես ասացի, կամ այն հարց երեխաների դեպքում ավելի հեշտ է ստացվում, բայց որ տարիքից եք խորհուրդ տալիս սկսել զբաղվել մարտարվեստով? Իմ խոսս արդեն 3 տարի կան են երիտասարդներ գուքան։ Կան որ 3 տարի կան երիտասարդ որ պատրաստ չեն։ Կան որ 5 տարի կան երիտասարդ պատրաստ չէ։ Այդ մեկը այլևս փորձով գաբունի, պիտի կան, պիտի փորձեն։ Այդ ինչ որ գսորվին իրենց աբակային շատ պիտի օգնի դպրոցի մեջը։ Այդ կարգաբանությունը, խոստ մտի գնելը, մետերին հարգանքը, անշուշտ մենձերուն հարգանքը, հարգանքը ամենուն։ Այդ բաները հետո concentrate, միտքը բանիմը վրա տնել, փորձել, այդ մեկը դեղ հասցնել, ադի այդպես բաներ ամեն վաղը, եթե դպրոցը լան այդ երիտասարդները եւ նորը սկսին դպրոցի մեջ, այս բոլոր բաները պետք է սորվին։ Մարդ արվեստի մեջ ադիգա լավ ծև մնա արդեն իրենց պատրաստել դպրոցի մեջ, եւ դպրոցը եղող անցին անշուշտ ավելի դեր ուժ դալ, որ այդ ճիշտ ճամփան շարունակի։ Ահա, մենք հասկացանք, որ 3 տարեկանից հնարավոր է եւ սկսել զբաղվել մարտարվեստով, իսկ կարծոք տարիք, որ արդեն ուշ է էլ չի կարելի։ Ես այդ մեկուն չեմ հավատար, որովհետեւ այդ ինչի կնմանի, ասենք թե մարդ իր առողջության ուշադիր լալը կարող է 50-ից վերջը, 60-ից վերջը, 70-ից վերջը չանես։ Բան մնե որ լավ է քեզ համար։ Մարտարվեստը մարդիկ միայն գտեսնան իպր գրիվ, բայց այդ չափաներ կան, որ մեջը, որ իպր սպոր, իպր ֆիտնես մեջը իր դեղը ունի, և անշուշտ ամեն մարդ իրեն կարողության համեմատ։ Հիմա փոքրիկ 3 տարեկանոց փոքրիկը նույնը չի կարող անել, ինչպես որ 60 տարեկանոց մարդը, բայց այդ մեգնալ ուրիշ բաներ ունի անելիք։ Ես կհավատամ, որ ամեն մարդ իր կարողության համեմատ դեղ ունի մարտարվեստի մեջը, առնելիք ունի, և իր կյանքին լավ դալիքներ ունի մարտարվեստը։ Ես կարծում եմ, որ տարիքում էլ որ սկսեն, նպատակ են ունենալու վերջ-վերջո հասնել սև գոտիի, դաներ ավելացնել եւ այլն։ Այ հետաքրքիր է, սկսնակի համար ինչքան ժամանակ մոտ արապես, ես հասկանում եմ, որ աշխատասիրության հետ կապ ունի եւ ընդունակությունից անշուշտ, բայց մոտ արապես ձեր սանից ինչքան ժամանակ է պահանջվում եւ ջանքեր, որ հասնեն սև գոտի։ Այդ մեգը այստեղ կամ իմ քարակտերս կամ իմ ցևս կդնալալ ինձ մի քիչ թեմ աշխատի, որովհետև ամերիկյան մեկ էսեմ աշխարի ամենաթույլին դեղերը մեգն է սև կոդի ստանալը, նա ամեն դեղ չէ, բայց մեծամասնություն դպրոցները այստեղ մի քիչ շուտ կուտան իրենց դաները կամ կոդիներուն կույն փոխելը։ Անշուշտ ադիգա ցևով մը բիզնեսի բան է, որովհետև ամեն անգամ որ երիտասարդ մը կոդի կփոխի, ասենք մենք տրամ գշահինք։ Այո։ Ես երևի տրամին այդ չափ լավ ինգեր չեմ, որ այդ մեկը ինձ չի խանգարել։ Չի գայթակում, ոչ, որովհետև չեմ ուզեր այդ երիտասարդին ալ սխալ ինքնավստահություն տալ, իր զինքը դարձե, որ արդեն բարձր կոդի ունի, և իր զինքը գտնալալ վտանգի մեջ տնե այդ սխալ ինքնավստահության հետ։ Եվ ես կհավատամ, որ այդ ինչը որ մի քիչ դժվար գուկա արժեք կունենա։ Մենք անանք դեղմը գաբրինքոր, որ sticker generation գսեմ ես այստեղ, որ ամեն ինչի դպրոց երտաս sticker գաննես, եթե դունկա sticker գաննես, ճաշըտ ու դես sticker, այդպես կսովորեցնեն գոր երիտասարդներուն, որ ամեն ինչի համար դեղմը գհասնի, որ երիտասարդը գնի, օքե, այդ մեգը անեմ, ինչ կստանամ։ Սեր կստանաս, հակ մգստանաս, այդ մեկը ես քեզ գտնամ դա։ Մի բան կսովորես, բեկություն չունի ամեն ինչը, ինչ կուտաս, ինչ կառնեմ, ծևով շարնակվի։ Ես իմ խովս մինչև սև կոդի հասնիլը մոտ 5 տարի գտնա ավելի լալ դժվար է մագասլալը։ 5 տարի մը գտեվե, մինչև որ սև կոդի առնեմ։ Բայց այդ սև կոդին, որ սև կոդի հասած է, քիցեք, որ դեղ մը հասած երդասատ մնե, իր գեցվածքը, իր ամեն ասենք թե շարժումները արդեն մարդ կհասկնա, որ լավ երիտասարդ մնա, լավ քարակտերով երիտասարդ մնա, եւ դեղ մը հասած է, որ գփայլի եւ գփայլեցուն եկեց։ Իսկ տարիքին ուշադրություն դարձնում եք սև գոտիի դեպքում, ենթադրենք ամենափոքր ձեր սև գոտի ունեցող սանը ով է։ Ամենափոքրը իմ խովս, իմ գարձելովս 13 տարի կաներ,
Բայց արդեն նոր generation-ը մը գահասնի գոր իմ կովս, որ իրենց տեստը պիտի մոդենա եւ ավելի երդասալ պիտի լան։ Այդ մեգնալ դարբերություն պետք է լա, պետք է հասկանամ, որ այդ փոքրիկներուն սև կոդին չի նման երսենք, թե մենզերու սև կոդի տեստը նա դարբեր գլա, նորեն իրենց կարողության համեմատ գլա։ Մենք junior black belt կսենք, այս մեգնալ հոս տեղեն ելածը, ամերիկային ելածը, իմ աբրած տեղս անակպամը չի գար, որ մեկը 18-ն բագաս սև կոդի արներ, անա փոխվեցավ, Գերմանիա փոխվեցավ եւ գարդեն բոլոր աշխարհը արդեն փոխվեցավ, որ սխալ բանը չեմ տեսնար, բայց ադոր գսեմ technical black belt, որ մի գիտե իրեն տեխնիկները, բայց ուղերի այդ հասկացողությունը, այդ բանը այդ սև կոդին վարբետ է, որովհետեւ master է, ադիգա ավելի գսպասեմ գտնամ, ասենք թե 16-ին վեր Հա, կատարողականությունը փաստորեն սև գոտիով դուք գովում եք, այսպես ասած, բայց դա դեռ չի նշանակում, որ արդեն գաղափարապես հասնացել են դրան։ Այո։ Շիան Միրան հետաքրքիր է ծնողներին, որոնք այդ բազմաթիվ ոճերի մեջ մարտարվեստի չեն կարողանում կողնորոշվել երեխային ուր տանեն։ Ինչպես կօգնեք կողնորոշվել, որ մարտավոճ ընտրեն։ Մադա ոճերը ամենը լավ են։ Ավելի լավը չի գա, ավելի վատը չի գա։ Ես այդ մեկուն չեմ հավատար։ Պետք է անշուշտ ամեն մարդ գիտնա իր նպատակը ինչ է։ Ուզես, որ երիտասարդդ չեմպիոն լա, մրցումներու ելթա եւ այդ է բոլոր նպատակը, վստահ եմ, որ այդ դպրոցները գան եւ վստահ եմ, լավ են այդ դպրոցները։ Եթե մարդ ուզե իր երիտասարդի, ասենք թե քարակտերի վրա սպորտային շարժումներ, գեցվածք, այդ բաներու վրա աշխատել, դարբեր դպրոցներ կան։ Ես կհավատամ, որ մարդ պետք է հետաքրքրվի, պետք է մոդենա այդ վարպետներուն, հարցումներ հարցունե, թիդե եւ լավ որոշ է, իրեն ուզածը ինչ է եւ այդ անձը կարող է դալ այդ իրեն ուզածը եւ այդ ձեւը որոշ է։ Ես չեմ գտնա լսել, մեկը մյուսից լավ չէ, ամենն լավ է։ Այ նշեցիք, որ վարպետին հարցնեն եւ այլն, մեկ այլ դժվար հարց է արդեն ճիշտ վարպետ ընտրելը, որովհետեւ հետագա տարիների ընթացքում երեխայի կարծես բարոյական կերպարի կերտողը եւ օրինակ ծառայողը պետք է լինի վարպետը, այնպես որ կարծում եմ դա էլ շատ կարեւոր մի ընտրություն է, որի առաջ կանգնում են ծնողները։ Ճիշտ։ Իսկ հետաքրքիր է, այ լինելով այսքան տարիների մանկավարժ փաստորեն, դուք ինչ է կարծում, կարելի արդյոք երեխային պարտադրել, եթե ինչ որ երեխա մարտարվեստը չսիրեց, չուզեց գնա դասի եւ այլն եւ այլն պարապմունքների չմասնակցի, ինչ է խորհուրդ տալիս նման դեպքերում։ Անշուշտ այս օրս ընդհանուր լալով մեգուն պարտադրել ճիշտ չեմ գտնար, բայց նախ ամենայն առաջ պետք է ծնողը գիտնա, որ ինքը ինչու գուզե, որ իր երեխասը սկսի մարտարվեստի, եթե ինքը վստահ է, հստակ է հարցը, որ այդ մեկը իր զավակին համար լավ բանն է, այդ ինչի կնմանի, ասենք թե մեր երիտասարդները ջանք ֆուդ կուտեն, լավ ճաշ չեն ուտեր, իբր ծնողդուն միշտ մտահոգված ես եւ գործես քու զավակիդ լավ ճաշեր հասցնել, շատ անգամ լավ ճաշերը չեն սիրես։ Ճիշտ է։ Հիմա ադոր ծևերը կան, որ իրեն ծևը պիտի գտնաս, ինչպես այդ երիտասարդին պիտի այդտեղ բերես, որ այդ մեկը ընե։ Հիմա նույնը գուկա, ասենք թե մարդ արվեստ դպրոցին այդ երիտասարդին այդ ուղղությունը տալ, ամենը ճիշտ ծևը ես ինչ որ գտեսնամ, եթե փոքրիկ մը ունի մեկը, որ գուզե ինքը մարդ արվեստ դնել, որովհետև գգաձե որ ճիշտ գործնե, ինքը մոդենա այդ վարպետին առանցին եւ ասե որ ես երիտասարդ մը ունիմ, որ գուզեմ որ ինքը մարդ արվեստի մեջ կա եւ գգաձեմ որ այս մեկը լավ դպրոց է եւ իր պետք ունեցած դերն է։ Եթե խոսի այդ վարպետի հետ եւ ինքը հասկացող լա, պիտի ասե օքեյ, ես կպատրաստվեմ այդ երիտասարդը կա եւ իրեն special attention-ը հատուկ մոտեցում լա։ Եթե փոքրիկը չուզեր ելտալ այդտեղ, հիմա երբեմն եթե լսեն որ այդտեղ պիտի ելտան, դու չեն ուզեր, կարող են ասել որ ես փարիգամ ունիմ, որ ասիչ կորձի մեջ է, իրեն դեսնալ ուզեմ եւ այդ փոքրիկը հետը դանիլ, այդ վարգյանից արդեն որովհետեւ խոսած են վարպետի հետ, այդ մոդությունը գա եւ այդ ավելի ազատ կլա եւ երիտասարդն վարպետը կմոդենա, իրեն ասելով օ ինչպես ես, լավ ես, ինչպես կդեսնաս, երկու նստիր մի քիչ թիդե, եթե կհավանես մի քիչ մեզ հետ խաղցիր, այո, եւ եթե ուզե արդեն թյուրին է, եթե
բոլորով ինչ ուզեն է մենք չենք կարող իրենց ստիպել ադիանելու, բայց ես մեկ բան ասեմ, պետք է փորձվի իրենց սպորտի մեջ տնել, ինչ որ ուզեն, ինչ որ գսիրեն, մարտարվեստը դալիկը ավելի է, որովհետև մենք միայն սպորտ բասկետը չենք փորձեր մտցնել, այո, փոխհարաբերություն է անընդհատ, շատ ճիշտ, շատ ճիշտ. Երեխաները փաստորեն պետք է նաև ծնողները գիտակցեն, որ երեխաների համար ցանկացած նոր բան որոշչապով դժվար է եւ առաջին քայլերը ամեն ինչում դժվար են լինում, բայց հետո արդյունքը ավելի քաղցր է լինելու։ Արդյունքը շատ քաղցր է, հպարտանալի է, ասենք, եթե ես իմ երեխաներս նայեմ, մանավանդ իմ սև կոդիներս, իմ ամենը մեծ ուրախությունս է։ Իմ բոլոր ունեցած հաղթանակներս, որ ես ունեցած եմ աջապ դարիներում մեջ, այդ չեմ գնալսել, որ ադոր մի փոքրիկ մաս մնե այդ ուրախությունես, ինչ որ դեստամ այդ երդասատներուն, չէ՞ հաղթանակներուն, գեցվածք, իրենց ազնիվությունը, իրենց գարկաբահությունը, այդպես գլա, որ որտեղ որ ելտան եւ մարդիկ գիտնան, որ իմ երդասատներես են, գուկան ժողովուրդ ինձ հետ խոսեն, գսեն, որ այս ինչ լավ երդասատ է, այս ինչ լավ պատրաստած ես, ինձի այդ է վճարումս, դրամը գուկա գելտա, բայց այդպես բաներ դարբեր են, ամեն ուսուցիչը այդ սկացումը գիտե, դպրոցի մեջ ուսուցիչը ուր որ լան է, եթե երդասատ հաջողի, ուսուցիչի ամենը մեծ ուրախություն է։ Այո, եւ հպարտություն է իհարկե կատարված աշխատանքի գնահատականը տեսնելը։ Եվ մի վերջին հարց, ինչպես եք վերաբերվում աղջիկներին մարտարվեստում, փորձել են նրանց եւ այլն, ունեք արդյոք ձեր սաները աղջիկ, որոնք իգական սեռի ներկայացուցիչ, որոնք զբաղվում են մարտարվեստով, եւ չեք կարծում, որ կոպտացնում են արդյոք, թե ավելի շատ ճկունություն են մտցնում ֆիզիկական կարգավորման։ Նախ այս օրը աղջիկներ ամեն ինչ կարող են անել եւ շատ անգամ ավելի լավալ գնեն, ինչպես որ դղակները, ադիգա ընդհանուրը լալով պետք է ասեմ, այո, շատ աղջիկներ ունեմ, իմ երկու ծավակներ, երկու աղջիկներս, մեկը 20 տարիքան սևկոդի, մյուսը արդեն 10 տարիքան ինքնամոդորեն սևկոդի տեստի դիանցնի, այո, եւ շատ ուրիշ երդասատներ, ես ունիմ աշխարհի ախոյաններ, որ եթե ցույց տամ, դուք չեք հավատալ, իրենց այդ նրբությունը, ծևը, որ տեսնակ երբեք միտքերն է չանցնի, որ այդ մեկը կարող է այդքան զորավոր գրվող լալ, հիչ, գիտեմ, որ հայերը այդ բանը ունին, որ եթե դու ոնդեղը կարատեի գրգեմ կամ մարտարվեստի կուղարգեմ, դղայի նման կշարժի, դղայի նման կվարվի, այդ մեկը ճիշտ չէ, աղջիկը աղջիկ կմնա, մերկովը աղջիկի պեսալ իրենց գնային, կուրկուրանք, այո, եւ ամեն ձևով իրենց նույն ձևի բաները գնեն, գահասնին, բայց կմնան մեր անուշիկ հայ աղջիկները։ Ահա, իսկ հիմնական հիմքը դնում եք ինքնապաշտպանությունը կանանց դեպքում, աղջիկների դեպքում։ Անշուշտ։ Ինքնապաշտպանությունը ընդհանուրը լալով անշուշտ ամենակարևոր բանն է, մանավանդ այս երկրի մեջ շատ բաներ գបադային եւ այսօր երդասատ աղջիկներն ալ կարողանան ինքնուրույն լինել, այո, այո, եւ շատ անգամ մենք կփորձենք իրենց բահել մեր հայկական մտնոլորտի մեջ եւ ծևով մը կոկուն մը բամ մը կստեղծենք, իրենց աբահով կբահենք, ադիգա ծնողքի մը քոր ծնե, բայց գսկսին դպրոցին կվերջանա եւ գսկսին ելտալ դուրս, ասենք թե իմ մեծ աղջիկս Իրվայն գուսանի եւ բոլոր շապատը գողքս չէ, իբր ծնող անշուշտ մտահոգված եմ, բայց ցևով ես այդ ինքնավստահություն ունիմ, որ իմ աղջիկս իր գեցվածքով, իր բանով ինքը ինքին շատ լավ կգնա նայել եւ կգնա ինքը պաշտպանել եւ ադիալ ինձի մեծ հանգստություն մներեք եսեմ, այո, շնորհակալ եմ Սիան Միրան շատ հետաքրքիր զրույցի համար եւ մեր հրավեր ընդունելու համար։ Ձեզիա մերսի, որ ինձ այս առիթը տվիք խոսելու եւ հուսամ որ մեր հայությունը հասնի բարձակույն դերեր։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին, կհանդիպենք հաջորդ ուրբաթ երեկոյան, հաջողություն։